Շնորհի մշակույթի տունը երեխաների պաշտպանության օրը բազմամարդ էր։ Կազմակերպված բազմաթիվ միջոցառումներում ակտիվորեն ներգրավված էին նաև Շնորհի արվեստի դպրոցի սաները։ Հունիս Մեկյան այս ցուցահանդեսին ներկայացված են Գեղարվեստի դպրոցի սաների աշխատանքները, նկարներ, գոբելեններ։ Մշակույթի տան բակում միաժամանակ նաև նկարչության վարպետության դասեր են անցկացվում։ Կարում եմ բնություն, ունեմ շատ բարձր տրամադրություն, քանի որ երեխաների տոնի կապակցությամբ կազմակերպվել է մեծ միջոցառում։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին իրենց տոնի կապակցությամբ։ Թող նրանք լինեն առողջ և ուրախ։ Կավճանկարչության միջոցով իրենց նկարչական տաղանդն էին ցուցադրում փոքրիկները, ամեն մեկը նկարելով իր երազանքը։ Ես ուզում եմ բոլոր երեխաները ուրախ լինեն։ Բոլոր երեխաներին մաղթում եմ առողջություն։ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղի տնօրեն Ռաֆայել Ջավախյանն ասում է, որ ցուցահանդեսին ներկայացված Գեղարվեստի բաժնի սաների մոտ 50 աշխատանքները խոստումնալից են։ Ես հիացած եմ, իմ հիացմունքն եմ արտահայտում, եւ նաեւ իմ հիմնական մտահոգություններից մեկը նա էր, որ ինչի՞ չէ այլ քաղաքից դուրս գանք եւ նաեւ տեսնենք եւ ցույց տանք մեր քաղաքին նաեւ թե ինչ ծաներ են մեծանում գյուղում։ Բոլորի շնորհավորում եմ ես հրաշալի օրվա արդիվ, ցանկանում եմ մեր մանուկներին, երեխաներին անամփ երկինք։ Այսօր ես անձամբ ինքս շատ ուրախ եմ ես օրը, ես հրաշալի օրը մեր մանուկների հետ անցկացնելու համար։ Մշակույթի տան դահլիճում իրենց երաշտական կատարումներով հանդես էին գալիս մյուս բաժինների սաները, երաշտական բաժնի երեխաները ժողգործիքների նվագակցությամբ ու նվագախումբը։ Բոլորի շնորհավորեմ, երեխաների շնորհավորեմ միջազգային իրենց տոնի առիթով։ Խաղաղ երկինք մաղթեմ երեխաներին, բոլորիս, նրանց երջանկություն, խաղաղություն։ Պետք է լիներ մեր հաշվետու համերգը, մենք գերադասեցինք այն տեղափոխել գյուղի գյուղ, բոլորը ունկնդիր լինեն։ Ինձ թվում է բոլորը շատ հաջող ելույթ ունեցան, բոլորը շատ գոհ եղան, ամեն ինչ շատ լավ էր, բարձր տրամադրությունով։ Միջոցառմանը մասնակցում էին նաև պարային խմբեր։ Շնորհի մանկական արվեստի դպրոցում 121 աշակերտ կա, տնօրեն Արմինե Խառատյանն ասում է, որ այս տարի դպրոցն ունի 8 շրջանավարտ, նրանցից մեկը որոշել է շարունակել երաժշտական կրթությունը։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Դուրեր։